you. Mm -hmm. Հայաստանի հարավպետությունում պետք է ասեմ, որ 2007 թվականից մենք կարմրուկի դեպքեր չունենք եւ Հայաստանը համարվում է որպես կարմրուկից էլիմինացված, այսինքն տեղական փոխանցման ընդդատում որպես այս կարգավիճակով երկիր, այսկան մենք տեղական փոխանցում չենք ունեցել, ինչ է սա նշանակում, որ եթե տեղական փոխանցում ունենայինք, ուրեմն յուրakanջուր տարի եւ յուրakanջուր ամիս առանց այդ մենք դեպքեր պետք է ունենայինք Իսկ ինչ վերաբերվում է ա, բերովի դեպքերին, մենք այո ունեցել ենք բերովի դեպքեր յուրաքանչյուր տարի 2007 թվականից հետո ունեցել ենք 1, 2, միջիվ 10-15 դեպք բերովի դեպք, որոնք շատ արագ տեղայնացվել են, ლოկալիզացվել են եւ այդագա տարածում չեն ստացել։ Արդյունքում երկիրը պահպանել է իր էլիմինացված կարգավիճակը։ Վերադառնանք մեր այսօրվա օրերին, մենք մարտի 4-ից հաստատված կ նույն դեպքեր ունենք, որոնք կապված են Բերովին եւ կապված են այլ երկրից Հայաստան եկած քաղաքացի պատվաստված կահացիների հետ, べるովի դեպքը եւ տեղական դեպքեր այս պահին ლოկալ բռնակման ձևով գրանցվում է։ Այսօրվա դրությամբ 46 դեպք ունենք, 46 դեպքից 30 դեպքը մտանուր առնում པ་ 30 դեպքը երեխան են, իսկ 16-ը մեծահասակներ, երեխաները ոչ միայն 8 տարեկան, մեծահասակները ոչ միայն 64 տարեկան։ Դեպքեր ունենք գերազանցապես երեխա անոм նաև մարսերում էլ է գրանցվել որոնք բոլորը համաճարակաբանունեն կապված են նույն օջախի հետ ը ասեմ որ դեպքերից 46 դեպքից այս բային ունեն հոսպիտալացված 15-ը, լաբորատոր հաստատված, 17-ը չի հոսպիտալացված են, որտեվ կլինիկական ցուցում չկա հոսպիտալացման եւ նրանք գտնվում են ամբուլատոր պոլիկլինիկական կազմակերպությունների անմիջական բշկական հսկողության ներքո։ Առողջացումով դուրս են գրվել 14-17 հիվանդ, verch'i տվյալներով 17-ը։

այո ընդհանուր 46-ից 17-ը մի փոքր կարմրուկի մասին կուզեմ շեշտել կարմրուկը սուր վարագիջ օթակաթիլային վարագիջի վանդություն է հիմնականում համարվում է մանկական վարագիջի վանդություն բայց մեծահասակները ինչպես տեսակ մեր երկրի օրինակով իրենք ինفس կարող են հիվանդանալ եւ սովորաբար մեծահասակների մոտ ավելի ծանր է ընթանում բավականին կայուն է արտակին միջավայրում վիրուսը եւ բավականին կոնտակտ դյոզը, այսինքան մեր իմացած բոլոր վարակի հիվանդություններից ամենաառաջին իր վարակելությամբ ամենաառաջին ինֆեկցիոն հիվանդությունն է։ ա, Այսպես ասեմ, որ մեկ հիվանդ մարտը կարող է վարակել 18-ից 20 մարտին։ Չկա այսպեսի այնուամենայնիվ կորոնավիրուսային վարակի համավարակի պայմաններում մենք այսպեսի թվեր չենք հրաապարակել։ Սա է պատճառը, որ ա, բավականին արագ ինքը գտնում է հենց այն անձանց, որոնք որ չպատվաստված են։ Իսկ եթե մարդը պատվաստված է, չի վարակվում, իր ժեք պատվաստման մասին է խոսքը գնում, եթե երկու դեղաչափ ունի մարդը, չի հիվանդանում։ Մեր դեպքերից 43-ը չպատվաստված դեպքեր են լաբորատոր հաստատված 43 չպատվաստված են 3-ը 1 դեղաչափ են պատվաստված parzapes կամ հակացուսում են ունեցել երկրորդ դեղաչափը չեն պատվաստվել կամ তারիքը չի հասել որովհետև որ գիտեք երկրորդ դեղաչափը պատվաստում ենք 4-ից 6 տարեկանում ուղղակի այս միջակայքում նրանք չեն եղել որ պատվաստվեն